Հարցորություն եւ Փարք Հավիտյանս, ամեն։ Սուրբ Հարության տոնին նախորդող Կիրակին հայ առաքելական եկեղեցին նշում է ծաղկազարդը։ Այս տոնը խորհրդանշում է Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Առավոտյան կատարվել է ժամերգություն եւ անդաստանի կարգ, հետո ուռենու օրհնված ճյուղերը բաժանվել են հավատացյալներին։ Տոնն ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ տարիներ առաջ հրճակվել է մանուկների օրհնության օր։ Պատարագի ավարտից հետո կատարվել է մանուկների օրհնության կարգ։ Ծաղկազարդին բացվել են եկեղեցիների խորանները, պատարագի ավարտին տրվել է հաղորդություն։ Ինչպես որ մենք այսօր պատարակն ենք անում տոները, դրանք տեսաների խորհուրդն են անտեսանելիի։ Ինքը այդ ամբողջը կատարում էր, որովհետև դա մտած էր իր առաքելության մեջ։ Քանի որ մարդիկ ավելի տեսանելի եւ շոշափելի բաների էին սպասում, դրա մեջ նույնպես սա կար, որ ինքը ցույց էր տալիս նաեւ իր աստվածային ուժը։ Ծաղկազարդի տոնից հետո երկու շաբթից մինչև Սուրբ Հարության տոնն ավակ շաբաթն է։ Այս տարի Զատկի տոնը նշվելու է ապրիլի 17-ին։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։